Yerek, you. Բայց այս տարի կարելի է վարունգ դնել, որովհետև մարգերը մոտիկ է, պամիդոր դնենք, ինքը շատ բան կլինի, էլի, ծվրվան։ Կուզենայի ես նույն ճանապարհները իմ Toyota-յով վարեի։ Ինչ ադրենալինա, լուրջ եմ ասում։ Ես բան չեն անում, երևի դրա համար չարանում է։ Այո։ Պրոստա ավտոն ապսոս է, ախր, մեղկը։ Արա քո պագրիշ կեքի գծով գնացել է։ Լսին չեմ ասում։ Այսօր սենց։ Նաց ստեպյու զլավեշի, որոն ուսնի կրողիք,